մենք խրոխտ ենք եւ մենք միշտ դրամադրված ենք, մենք հաղթող ենք, մենք մարդիկ ենք, մենք մեր տեսակով զինվոր ենք, պայքարող ենք։ Բժշկի ու զինվորի երկարամյա փորձառությամբ Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանն այսպես է բնութագրում Արցախա-ադրբեջանական պատերազմը, որը ոչ նոր է սկսվել, ոչ էլ մեր պատմության ընթացքում առաջին գոյամարտն է մեր ինքնության ու պետականության պահպանման համար։ Հակառակորդները տարբեր, պատերազմներին նախաբանն ու վերջաբանը միշտ նույնն են եղել։ Այդ պերմանենտ պատերազմներում մենք միշտ հաղթող ենք եղել եւ ես համոզված եմ, վստահ եմ, որ հայ ոգին, հայ գենետիկ ինքնությունը այսօր եւս հաղթելու է։ Պատերազմի մեկնարկից հաշված ժամեր անց Իզմիրյան բժշկական կենտրոնի 22 բժիշկ ու բուժաշխատող արդեն ռազմաճակատում էր։ Գորիս, Վարդենիս եւ Ստեփանակերտ հասած բժիշկներն անմիջապես անցել են իրենց բուն առաքելությանը։ Վիրաբույժ, վնասվածքաբան, վնասվածքաբանի օգնական, ուրոլոգ, անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ, վիրահատարանի բուժքույր եւ անեսթեզիստ կա։ Միևնույն ժամանակ մենք մեր միջոցների հաշվին ապահովեցինք անհրաժեշտ բուժական պարագաներով, դեղորայքով, նյութերով, կարանյութերով եւ մնացած այլ ամեն ինչով, որը որ անհրաժեշտ է տեղում ռազմադաշտային պայմաններում ծավալելու գործունեություն հոսպիտալ։ Բոլորիս մտքերը, բոլորիս մտահղացումները, բոլորիս նպատակը մեկ էր՝ զորավիկ կանգնել հայրենիքի պաշտպանությանը։ Ստեփանակերտ մեկնած բժիշկների հետ, որոնք ի դեպ հոժարակամ են մեկնել ցանկացել, այստեղ կապի դուրս չեն գալիս։ Իսկ վիրավորների թվի ու առողջական վիճակի մասին էլ տեղեկություններ հիվանդանոցում ստանում են միայն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության պաշտոնական լրահոսից։ Պատերազմ է ու պատերազմը կարգ ու կանոն է պահանջում, ասում է դեռևս 90-ականների պատերազմական բովով անցած բժիշկը։ Իզմիրյան բժշկական կենտրոնում խստորեն հետևում են առողջապահության նախարարության հրահանգներին։ Առավոտյան հրավիրած բժշկական խորհրդակցության ընթացքում էլ որոշել են մի քանի օրից փոխարինել ռազմաճակատի բժիշկներին։ Այս պահին հիվանդանոցի մահճակալային ֆոնդը ծանրաբեռնված չէ, հասկանալի մտավախությամբ։ Արմեն Չարչյանի փոխանցմամբ այսօր միայն 2 բուժ հաստատություն՝ Մուրացանի անվան կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալը եւ Էրեբունի բժշկական կենտրոնն են սպասարկում վիրավորներին։ Կարիքի դեպքում Իզմիրյան բժշկական կենտրոնը պատրաստ է ընդունել վիրավորներին։ Փոխվել է նաև վնասվածքների կառուցվածքը, հա։ Հիմնականում բեկորավոր վնասվածքներ են, գնդակային վնասվածքներ չկան, այսինքն մերձավոր մարտեր չկան, հեռահար մարտեր են եւ թրթիրների բեկորներից են վնասվածքները, իսկ այդ դեպքում որոշակիորեն փոխվել է ստրուկտուրան, կառուցվածքը վնասվածքների։ Պատերազմական այս օրերին, երբ բոլորս աչքներս լրահոսից չեն կտրում, նույն տրամադրությունն ու ապրումներն ունենք, զինվոր բժշկի փորձված լավատեսությունը բնավ էլ ավելորդ չէ։ Եթե ես կարդում եմ ձերի ցանկը եւ որևէ ծանոթ մարդ չեմ գտնում, ես դանկալում եմ, որ բոլորը իրենք իմ երեխաներն են, իմ զավակներն են։ Եվ այդպես ընկալում են բոլորը։ Դա իհարկե ընկճում է, դա իհարկե ապաթիա է անում, բայց ընկնել ընկճախտի մեջ, տարապել ընկճախտով դպարտություն է, հա։ Չի կարելի, պետք է ուժ գտնել, կանգնելու, կռվելու և հաղթելու։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։